մեր առաջարկած իրական Հայաստանի գաղափարախոսությունը պետք է արտացոլված լինի նաև մեր հիմնարար փաստաթղթերում, մեր օրենսդրությունում, այսինքն դա ուղղակի, ինչպես ընդդիմությունն է ասում, կենաց չէ։ Ասենք ու անցնենք առաջ։ Դա պետք է գործնականում արտահայտված լինի։ Հիմա որպեսզի գործնականում արտահայտված չլինի, պետք է փաթեթավորել ամեն ինչը Ալիևի պահանջով։ Այսինքն, ինչ ուզում եք արեք Հայաստանում, դուք տեսած կլինեք, որ ընդդիմությունը առաջին ասում, այս սա Ալիևի պահանջն է։ Հիմա որ մի Հայաստանի Հանրապետության քաղաքացին կգնա, կասի, ես Ալիևի պահանջով այսինչ բանը անում եմ։ Ոչ մեկ։ Դրա համար հարմար է այդպես փաթեթավորել։ Բայց մենք ժամանակ ենք ունենալու մեր քաղաքացիներին բացատրելու, փաստաթուղթը, նախագիծը նոր սահմանադրության լայն քննարկումների միջով է անցնելու, եւ մասնագիտական հանրույթը, եւ մեր բոլոր քաղաքացիները ծանոթանալու են այն փաստաթղթին, որը պետք է ընդունեն եւ որով պետք է առաջնորդվեն որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ վստահ եմ, որ մենք կարողանալու ենք կոմունիկացնենք մեր հասարակության հետ, եւ ուղղակի տենց ես սենց ասեմ, անգամ այնքան են ասել Ալիևի պահանջով, արդեն այդ Ալիևի պահանջով ինչ որ մի բան անելը իր արժեքն էլ է բան արել, կորցրել, հասկանում եք։